Վանաձորքին Պրոմիտ տարածքից Դեմրճյան փողոցոսող ջրերը վտանգավոր նյութեր չեն պարունակում, վստահեցնում են Քիմ գործարանից։ Ձնաբքի հետևանքով նորից փակվել է Ուրասար Կատնախփյուր ավտոճարապարը։ Վանաձորում տեղի է ունեցել ասմունքի մանկապատանեկան հանրապետական փառատոնի մարզային եզրափակիչ փուլը։ 10-րդ հոբելյանական փառատոնին այս տարի Լոռու մարզից կմասնակցի 6 աշակերտ և դրամատիկական թատրոնում տեղի ունեցել շատերից մեկը մոնոներկայացման պրեմիերան։ Ֆորտունայի լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Վանաձորքին Պրոմի տարածքից Դեմրճյան փողոցոսող ջրերը վտանգավոր նյութեր չեն պարունակում, Քիմ գործարանից շտապում են հանգստացնել Վանաձորի բնակիչներին։ Տեխնիկական ջրերի խողովակի պայթյունի հետևանքները համատեղ ուժերով վերացրել են բժշկարարները, քիմիագործներն ու քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի աշխատակիցները։ Վանաձորի Դեմիրճյան փողոցում վերացնում են քիմիական գործարանի խողովակի պայթյունի հետևանքները։ Քիմպրոմի ջուրը ողողել էր փողոցները, մարդիկ մտավախություն ունեին, թե այն կարող է վտանգավոր նյութեր պարունակել։ Առավոտը արթնացանք, տեսանք, որ ջուրը մաքսի փողոցով հոսում է մեծ քանակությամբ։ Տեսանք, որ դավոցության հալքա, ոչ էլ փոքր խողովակի բանա, դա լուրջ մեծ խողովակի բաներ էլի տալիս։ Վանաձորքին Պրոմը վստահեցնում է, որ փողոցը լցված ջուրը վտանգավոր նյութեր չի պարունակում, ավելին այն կարելի էր նույնիսկ խմել։ Խողովակի վթարի պատճառը եղել է ջրի բարձր ճնշումը։ Տեղում պարզվել է, որ կոմբինատի ներսում առկա է տեխնիկական ջրի խողովակի վթար։ Ժամը 13:00-ի դրությամբ կոմբինատի աշխատակիցների ուժերով վթարը վերացվել է։ Կեսօրից հետո դադարեցվել է ջրի արտահոսքը վթարված խողովակից, Դեմիրճյան փողոցից ջուրը հեռացվել է։ Նախորդ կեսօրից Լոռու մարզպետարանի տրանսպորտի և ճանապարհաշինության բաժնի պետ Վարդան Գևորքյանի և Լոռու ճանշինի պետ Ծերան Դարփինյանի գլխավորությամբ սկսվել են Ուրասար Կատնախփյուր ավտոճանապարհի ձնամաքրման աշխատանքները։ Ձնաբքի պատճառով ջունը լցում է երթևեկելի հատված և անանցանելի դարձնում ավտոճանապարհը, ինչպես նաև տարբեր մեքենաների արգելափակման պատճառ հանդիսանում։ Վարդան Գևորքյանի խոսքով աշխատանքները մեկնարկել են փետրվարի 23-ի երեկոյան ժամերից, սակայն ուժախամու պատճառով առավոտյան արդեն նույն վիճակն է։ Երեք ամբողջ օրը և գիշերը մաքրել ենք, առավոտյան նորից հազանգը եկավ, որ նորից լցվելա, հիմա տեսնում ենք ինչպես ա լցվել, աշխատում ենք հնարավորության սահմաններում, մեխանիզատորները ինչքան մարդկային ուժը և աշխատանքային ժամանակ իրանց հնարավորությունը ներումը աշխատում են։ Ամեն ինչ անում ենք, ճանապարհը բացենք։ Ձնամաքրման աշխատանքներում ներգրաված են նաև գյուղացիները, ովքեր իրենց անձնական տրանսպորտային միջոցների, այդ թվում բեռնատարների միջոցով մաքրում են ճանապարհների մոտ 1 մետր հաստությամբ ձյան շերտը։ Վաչամատինյան Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ, Կատնախփյուր։ Շարունակում ենք թողարկում Վանաձորում տեղի է ունեցել ասմունքի մանկապատանեկան հանրապետական փառատոնի մարզային եզրափակիչ փուլը։ 10-րդ հոբելյանական փառատոնին այս տարի Լոռու մարզից կմասնակցի 6 աշակերտ։ Ասում են, թե հարսանիք է զինվորի, դարձել է նա գրիվներից հայրենի տուն։ Լոռու մարզային գրադարանում կայացավ ասմունքի մանկապատանեկան հանրապետական 10-րդ մրցույթ փառատոնի Լոռու մարզային եզրափակիչ փուլը։ Մարզային փուլի 45 մասնակից հանդես եկան 2 տարիքային խմբում, հաղթահարելով ներդպրոցական, ապա տարածաշրջանային փուլերը 11-ից 17 տարեկան պատանիներն ու աղջիկներն արդեն իսկ մարզային փուլում պատրաստել էին չափազոգործեր հայ դասականների ստեղծագործություններից։ Փառատոնը այս տարի նվիրվում է հայ գրականության մեծեր Սիլվա Կապուտիկյանի 98 և Մարո Մարգարյանի 100-ամյակներին։ Այս փառատոնը առաջինն է, որը նվիրվում է կին ստեղծագործողներին, նշեց մրցույթ փառատոնի ծրագրի հեղինակ և ժյուրիի պատասխանատու քարտուղար Մարիետա Մակարյանը։ Վերջինիս խոսքով փառատոնի մասնակիցների թիվը տարեստարի ավելանում է, եթե 10 տարի առաջ փառատոնին մասնակցում էր 3000 դպրոցական, ապա 9-րդ փառատոնին արդեն այդ թիվը գերազանցել էր 257000-ը։ Լոռի մարզը լավ էր պատրաստված, պետք է ասեմ, որ
Մարզը միշտ պատրաստ է լինում, մարզը ունի բազմաթիվ հաղթողներ։ Փառատոնին մասնակցում են Հայաստանի բոլոր մարզերի, Երևանի, Արցախի եւ Ջովախքի պատանիներն ու աղջիկները։ Այն անցեկացում Հայաստանի նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի հովանավորությամբ։ Փառատոնի անցկացման հիմնական նպատակը երեխաներին մոտեցնել գրքին, ընթերցանությանը եւ ներկայացնել հայ-բանաստեղծների ստեղծագործություններին։ Երեխաների ելույթները գնահատում էր 9 հոգուց բաղկացած ժյուրին, որից 7-ը փառատոնի ժյուրիի հիմնական կազմից է, 2-ն էլ Լոռու մարզից։ Ինչեւ մա փառատոնի ընթացքում մենք կարողացել ենք ներկայացնել Կոմիտաս, Սայաթնովա, Պարուլ Սևակ, Հովանես Շիրազ, Հովանես Թումանյան, Ավետիք Սահակյան եւ այսպես մեր մեծերին 4 մեր արևմտահայ գրողներին։ Նաեւ մի առանցին փառատոն եղել է մայրենի լեզվին նվիրված, մի փառատոն էլ եղել է Արցախյան ազատամարտին նվիրված։ Վերջին փառատոնը Վահագն Դավթյան եւ Գևորգ Էմին էր։ Բոլորը հոբելյանական են։ Մենք անդրադառնում ենք մեր այն մեծերին, որոնք չկան, եւ իրենց հոբելյաններին։ Այս անգամ էլ, ինչպես գիտեք, Մարո Մարգարյանի 100-ամյակն էր եւ 1 տարի հետո Սիլա Կապուտիկյանի 100-ամյակն է լինելու, մենք որոշեցինք նախապես, հա, քանի որ կին բանաստեղծների չէինք անդրադարձել, այս երկուսին միասին որոշեցինք 10-րդ հոբելյանականը նվիրել իրենց։ Լսելով բոլոր մասնակիցներին, ժյուրիի կազմը դալիճից պատահական ընտրված 3 հյուրերի ներկայությամբ ամփոփեց արդյունքները։ 11-ից 14 տարեկան մասնակիցներից մրցանակային տեղեր գրավեցին Լարիսա Սարգսյանը, Գևորգ Խուլյանը եւ Արամ Խաչիկյանը։ Իսկ 15-ից 17 տարեկան մասնակիցներից առաջին, երկրորդ եւ երրորդ տեղեր գրավեցին համապատասխանաբար Անիտ Իրացույանը, Մերի Միքայելյանը եւ Արթան Կլեկչյանը։ Վերջիններս առաջիկայում Լոռու մարզը կներկայացնեն ասմունքի մանկապատանեկան հանրապետական 10-րդ մրցույթ փառատոնի գալա միջոցառմանը։ Բաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Վանաձորի դրամատիկական թատրոնում տեղի ունեցել շատերից մեկը մոնո ներկայացման պրեմիերան, մանրամասները Վաչե Մատինյանից։ Վանաձորի Հովհանես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնում կայացավ Նելի Շահնազարյանի «Շատերից մեկը» պիեսի մոնո ներկայացումը։ Բեմադրության հեղինակը Հայաստանի ժողովրդական արտիստ Վահե Շահվերդյանն է։ Թատրոնի տնօրեն Ագնեսա Շահնազարյանը այս ներկայացումով Հայաստանը ներկայացրել է Գերմանիայում անցկացվող միջազգային փառատոնին։ Մինչ արտասահման մեկնելը Ագնեսա Շահնազարյանը արտաված 2016 մրցանակաբաշխության ժամանակ արժանացել է տարվա լավագույն կին դերակատար մրցանակին հենց այդ դերակատարման համար։ Շատերից մեկը մոնո ներկայացումը տրագիկոմեդիա է տանը մնացած աղջիկա մասին։ Մոտեցա անձնագրային բաժնի աշխատակցում, ասացի, ներեցեք, ես կարող եմ անունս փոխել։ Վերջինս դեմքից չնայելով բազմաթիվ թղթերի մեջից բերեցին փաստաթղթերն ու թե «Այ աղջիկ ջան, լավ էլ անուն Այրի ջան, ու ուրիշ բան գործ չունեք, վայ»։ Ու վերջապես հայացքը բարձրացրեց։ Սիրո՞ւմ։ Ինչ սպասել եղանակից, բոլոր կանխատեսումներին տեղյակ է Էռն Անտոնյան, իսկ մեր լազամբյուղն այսքանով սպառված է։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Էվա Դենտ Ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 26-ից մարտի 1-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը կբարձրանա 4-ից 5 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 2 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 7 աստիճան տաքություն, առավոտյան հնարավոր է ամպամածություն, հալավերդիում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան տաքություն, այստեղ սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 14 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 7 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 7 աստիճան տաքություն։ Հնարավոր է համուժ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն։ Այստեղ սպասվում է արևային եղանակ։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 3 աստիճան ցուրտ, սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 12 աստիճան տաքություն։ Վանաձորում օդի ջերմաստիճանը կբարձրանա եւս 3 աստիճանով։ Վանաձորում եղանակը ջերմ է։ Երևանում փետրվարի 26-ից 28-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերն այստեղ կանխատեսվում է 7 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 4 աստիճան տաքություն։ Հայաստանի
հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակ են Ուրասարկատ Նախբյուր ավտոճանապարհը և Բերդ Ճամբարակ հատվածը։ Դժվարանցանելի են M11 ավտոճանապարհի Սոտ Քարվաճար հատվածը։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։